քնչական կոմիտե զինվորական քնչական գլխավոր վարչություն Մարտիրոս Սավակյան։ Ըստ էության նախագիծը ողջունելի է, այստեղ ինչ խնդիրներ ունենք, իմ կարծիքով այստեղ երկու խնդիր ունենք, նախ սրա հետադարձ ուշ տալուն 2012 թվականից, որտեղ իրական գործեր կան, որոնք դատարան են գնացել, գործեր կան, որ ոչ արդարացնող հիմքով կարճվել են, եւ այդ գործերի քննության շրջանակում զինծառայողները որոշակի գումար են այդ վերադարձրել պետ բյուջե, պաշտպանության նախարարության բյուջե, եւ եթե մենք հետադարձ ուշ տանք դրան, դա արդեն լուրջ խնդիրներ առաջանալու, ինչպես իրավական համակարգում, այնպես էլ ֆինանսական արդյունքում, որ դառնա պետք է հաշվարկվի նորից այդ թվականից, ու ինչքան գումար պետք է վերադարձվի, ու ինչքան ամուծել։ Ինձ թվում է կարելի է օրենքին ուշ տալ ընդունելու պահից օրենքը եւ տարածել այն գործերի վրա, որոնք հիմա այս պահին քննվում են։ Երկրորդ, պարոն Սիմոնյանի հետ համաձայն եմ, ես պետք է այս 65 հոդվածի մասից հանել, որովհետեւ ստեղ կունենանք այլ խնդիրներ, կունենանք անձ, որը որ ունի շահույթ եւ չունի, չի տալիս եկամտահարկ այդ շահույթից։ Ինձ թվում է կարելի է մտածել այդ հավելում կամ ինչ-որ տենց այդ դրամաբանության մեջ, թե կուզ հավելում չլինի, ինչ-որ նմանատիպ, եթե խնդիր կա, հավելում է հարկում։ Հա, հարկումը արդեն տվյալ անձից կոնկրետ ովոր ստանում է այդ հարկը։ Իսկ եթե չհարկվի, մենք խնդիր ունենք վարձակալը, եթե փաստաթղթային առումով դա չի ձևակերպվում որպես վարձակալություն, մենք չենք կարող հսկենք այդ վարձակալը տվեց եկամուտահարկը, թե չէ դեռ արդեն խնդիր կունենանք այլ։ Կներեք, դա պետ եկամուտների կոմիտեի ուղիղ գործառույթն է, պետ եկամուտների կոմիտեն կարող է օպերատիվ գործառույթները իր լիազորությունները կիրառել եւ բացահայտել, այսպես ասած, թաքնված վարձակալներին։ Սա միանգամայն այլ խնդիր է եւ ես չեմ ուզենամ, որ մեր զինծառայողները մտնեն այդ հարաբերության մեջ, առանց հետ էլ հիմա մտել են, որ մենք ունենք 80 քրեական գործեր 81։ Ըստ էության այս օրենքը գործում է վաղուց, արդեն ամեն ինչը կարգավորված է, այստեղ կարծում եմ պետք չի շատ խորքերը մտնել, որովհետև գումարը սահմանված չափը կա, քանի ընտանիքի քանի անդամ համար ինչքան, ամեն տարածաշրջանում ինչքան, Երևանում այլ կներա, տարածքներում այլ կներա։ Այս երկու հարցի վրա որ ուշադրություն դարձնենք, մնացածը աշխատանքային պետք շատ լավ, շնորհակալություն պարոն Ավակյան, բայց ես կխնդրեմ պարոն Հարությունյան, դատախազության ներկայացիչ որպես դուք արձագանքեք պարոն Ավակյանին, որովհետև դուք հետադարձության մասով ասացիք, առանձնապես խնդիր չեք տեսնում, բայց պարոն Ավակյանը խնդիր տեսավ, ես ուզում եմ նաև այս իրավական հակասությունը, եթե կա, մենք հստակեցնենք, որպեսզի ճիշտ ճարակերպ։ Պարոն Ավակյանը խնդիր տեսավ, բայց ելի ինքը շեշտը դրեց ֆինանսական հարցերի հարաբերությունների վրա, այսինքն ուծված գումարները հետ վերադարձման ենթակայ հաշվարկման եւ այլն։ Ես հարցի մոտեցա ուտ իրավական տեսանկյունից եւ գործերի ընթացքների վրա ազդեցության տեսանկյունից։ Տեխնիկական բան է, պարզապես ուզում ճշտել Սիմոնյանից, այսինքն դուք այդ միանվագ հավելումը որպես լրացուցիչ գործիք կազմեք առաջնակում 60-րդ հոդվածը պահպանելու, այսինքն վարձակալության տարբերակ ամեն դեպքում մնում է, իսկ միանվագ հավելումը լրացուցիչ գործիք կազմ, թե 60-ի վարձակալության տարբերակ ընդհանրապես հանվում է։ Չէ, ընդհանրապես հանում ենք 63 հոդվածի, 65 հոդվածից, 63-ը նախատեսում է, որ կարող են տրվել զինծառայողներին հավելումներ, այսպես ենք պատկերացնում, ինքը եթե ուսումնասիրեն կառավարության 7-րդ ասեքը որոշումը, ինքը տալիս է հավելման տեսակը, հավելման դրա դիմաց, հավելման չափը եւ հավելման նկարագիրը։ Այն ինչ որ մենք ներկայացնելու ենք, որը որ պահպանելու ենք սկզբունքը վարձի տրման, այդ դա գնալու է այդ նկարագրի մեջ, ինքը արտահայտվի որպես այդպեսին, բայց չէ, այլևս 65-ի, այսինքն բնակարանային ապահովման հոդվածը, 65-ի հոդվածը վերնագիրը, դա դուրս է գալիս դրանից։ Կարծում եմ, որ մի բան էլ մի գուցե որոշակի օրենք կոժանդակի, եթե հավելման համակարգ, եթե ուշադրություն դարձեք, մենք դա թողելու ենք, որ զինծառայողը իր ծառայության նշանակման վայրում պիտի ապահովվի ծառայական բնակարանով։ Ի գուցե սա կբերի նաև այսպես գլոբալ առումով նրան, որ
շատ ավելի մեծ խթանք ունենանք, որպիսի ծառայական բնակարանների տիպային, հա, բնակարանային ֆոնդի համակարգը ավելի ընդլայնենք, որի արդյունքում հավելումները ինքնաբերաբար, այո, եթե մենք մարդուն ապահովեցինք, ինքնաբերաբար էլ հավելում չենք հաշվարկի, մի գուցե։ Համեցեք անձայնել են։ Շնորհակալություն։ Մենք իմ կարծիքով եկանք այն հայտարարում, որ պարոն Սիմոնյանի առաջարկած մոդելը ավելի նախընտրելի է, և ես բարակայում ընդհանրապես բնակ տարածության ձեռք բերելու վարձակալության մասին խոսք չլինելու, մենք գումարը տրամադրում ենք իրեն, ինքը ոնց կտնորինի, դա իր խնդիրն է, այստեղ ինչ խնդիր, եթե ինքը նպատակարմար կգտնի բնակարան վարձակալի, այնտեղ եկամուտ ստացողը չի վճարի եկամտ, դա այլ դաշտը, դա մեզ չի բերում։ Համապատասխան ծառայության, պետական ծառայության խնդիրն է, օպերատիվ կարգով, եթե կգտնի ինչ-որ հանցակազմ կտեսնի, ենթադրյալ, բնականա դրա շուրջ քննություն կար, դա այլ դաշտ է։ Իսկ այստեղ արդեն բնակ տարածում ձեռք բերել վարձակալել, այդ հարցերը բացառվում են։ Սա ինձ թվում է մոդելը, ես ասում եմ, նորից նորմալ։ Շատ ճիշտ նկատեցի, Պարոն Լինալյան, ես ուզում եմ արձանագրենք նաև, որ 2 տարի արդեն ես հարցը բարձրացնում եմ, մի քանի պաշտպանության նախարարպես այդ ընթացքում, և ես շատ ուրախ եմ, որ հիմա պաշտպանության նախարարությունը ունի արդեն ձևակերպած մոտեցում հարցը լուծելու, և ուզում եմ նաև նշել, որ շատ զինծառայողներ, այո, կարող են իրենք բնակարան կոնկրետ վարձով չապրել, գնան իրենց բարեկամի տանը ապրել, բայց դա չի նշանակում, որ իրենք հանցանք են գործում, կամ դա չի նշանակում, որ իրենք պիտի զրկվեն պատասխանատվություն ստանալու իրավունքից. Մենք պիտի իրենց հրաժարություն տանք, և մենք պիտի իրենց ապահովենք հեռու, եթե իր բնակավայրից հեռու է ծառայություն իրականացնում, ստանա այդ փոխհատուցումը, ինչպես ծախսի ինքը որոշի, և ուզում եմ նաև արձանագրենք, որ անկախ ամեն ինչից, ցավոք սրտի, դեռ այդ տրվող գումարն էլ շատ դեպքում բավարար չէ, որովհետև հավելյալ գումար են դնում մարդիկ այդ ստացածի վրա, որ կարողանան վարձով ապրեն, հատկապես Երևանում այդ խնդիրը կա, մարզերում նոր-նոր է սկսում, և երևի թե ինչ-որ մի պայծառով մենք նաև կխոսենք այդ 30%-ի մի փոքր բարձրացման մասին, որ իսկապես մարդիկ հնարավորություն ունենան ամբողջությամբ փոխհատուցել բնակարանային վարձի գումարը, որովհետև այս պահի դրությամբ ես գիտեմ բազմաթիվ ընտանիքներ, որոնք որ իրենք հավելում են ստացած գումարի վրա։ Համեցեք։ Քեմ միանշանակ խնդիրը, այո, ճիշտ է, և առաջի հերթին է պաշտպանության նախարարությունն է նախանձախ խնդիր, որպեսզի, այո, եթե մենք որևէ կոնկրետ ուղղությունով մարդուն տրամադրում ենք գումար, ապա այդ գումարը բավարարի իր այդ խնդիրը լուծելու համար, ոչ թե իր լրացուցիչ որոշակի սոցիալական բեռնստի նաև աշխատավարձի վրա։ Խնդիրը կա, մենք վերջի անգամ գումարների չափերը բարձրացրել ենք 2019 թվականին, այսպես ասած կառավարությունը գնաց դրան, բավականին էլի շոշափելի բարձրացում էր, մոտ 20,000-ով բարձրացում էր, այո, կարելի է, որ այսօր վարձակալական գները շատ ավելի մի փոքր, ամեն դեպքում բարձր են, դա արդեն ֆինանսական պետության հնարավորությունից կամ այդ ուղղությամբ ծառսային հնարավորությունները կքննարկվի, այո, նաև այդ մեր ասած նախագծային տարբերակի շրջանակներում, միգուցե, որ եթե կարողանանք համապատասխան հաշվարկներով, այսպես ասած, ներկայացնենք, միգուցե հնարավորություններն են նաև մի փոքր բարձրացնել, դեռ ես պայն չեմ կարող ասել, որտեղ դա լրիվ առանձին, այսպես ասած, համակարգը չափի առումով, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, դուք ամենասկզբում առարկություն ունեիք, այ Հովհաննիսյան ներողություն, ուզում եմ տեսնել ինչ-որ բան պատահեց ձեր տեսակետի մեջ։ Առարկություն, տեխնիկով ասեմ, չէ առարկություն ունեի, այլ նշեցի խոսքի սկզբում, որ խնդիրը լուծման անհրաժեշտություն էր պահանջում, և խնդիրը առկա է, մենք նույնպես գտնում ենք, որ խնդիրը առկա է։ Ես նշեցի, որ ձեր կողմից առաջարկվող կարգավորումների կապակցությամբ կարող է լրացուցիչ խնդիրներ առաջանալ։ Հաստատապես դուք որ առաջարկել եք այլ բնակելի տարածում բնակվելու համար տրվում փոխհատուցումը։ Հիմա խնդիր կարող է առաջանալ այն առումով, թե ինչպես է այդ նպատակը հիմնավորվելու, որ այլ բնակելի տարածություն բնակվում է, դրա համար փոխհատուցումը տրվի։ Ու հաջորդ խնդիրը, եթե իրավական հիմքը այդ վարձակալության պայմանագիրը դուրս է գալիս, խնդիրը առաջանում, թե փոխհատուցման չափը ոնց է հաշվարկվելու։ Ես այդ առումով նշեցի, որ մենք կարող է խնդիրը այս եղանակով լուծելու դեպքում լրացուցիչ խնդիրներ առաջացնենք։ Հիմա հավելման կամ ծախսի փոխհատուցման մեխանիզմը ավելի պարզեցված մեխանիզմ է, ըստ էության խնդրի լուծում է, որը որ նա լրացուցիչ
քննարկման կարգավորումները արդեն առարկայական տեսնելու պարագայում հստակ դիրքորոշումը կհայտնենք։ Ինչ վերաբերում է հետադարձ ուժի հետ կապված, ես ընդունում եմ, ես համաձայն եմ պարոն Հարությունյանի հետ, որ ստեղ խնդիրը ֆինանսականի հետ է, եթե հետադարձ ուժ ենք տալիս, իրավական առումով ստեղ ուրիշ հարցեր չի առաջանում։ Եվ ամեն դեպքում, եթե հապետքը հասկանա, թե ինչի համար է հետադարձ ուժը տրվում, եթե մեր խնդիրը դրված է, որ այս օրենքդրույժի մեջ մտելուց հետո այս հարցը կարգավորվի, ապա հետադարձ ուժ տալու հարցը ընդհանրապես չի առաջանում։ Եթե հետադարձ ուժ տրվում, ֆինանսական հարցեր են առաջանում։ Որպես ամփոփիչ խոսք, այսքան հերևից, շնորհակալություն։